Ցում ուրեմն առնական դուք ձեր խոսքի սկզբում նշեցիք, որ պետք է բարձրացնել համագործակցության արդյունավետությունը ու սխալությունները, նաև անժանգեց համբերումը նրանց ներկայությունը։ Այս համաձայնում ես կետերին, բայց որպես ես կետերին մի կարողանանք հասնել, այսինքն մենք արդյունքում ենք, որ ևս Ռուսաստանի կողմից որոշակի փոխադրված քայլեր կգրեն, այսինքն ինքը պետք է մտահոգի դեպի ընդհանուր այդ բարձր լուծելու համար։ Իսկ որպեսզի նա ունենա բարոյապես Ռուսաստանի նկատմամբ այդ քայլերը այսպես անկաշկանդ ուզենա անի աշխարհի առնելով աշխարհի քաղաքականությունները եւ ռիսկերը, ապա կարծում եմ ինքը պետք է տեսնի, որ Հայաստանի քաղաքական ընդհանուր առմամբ Հայաստանի քաղաքական օրակարգը ևս համանուն չէ իր աշխարհի քաղաքականային դեր, որը ինքը նավարում է։ Ընդհանրապես մենք օրինակ գնեմ ապրիլի 14-ին Արցախի ազգային ժողովը ընդունեց հայտարարություն։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել վերջի երկու կետի վրա։ Ուրեմն, վերջի երկու կետը Արցախի ազգային ժողովը դիմում է եւ վերջի երկու կետը Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը խաղաղապահ առաքելության ընթացքում առաջարկել մեկի շահագրգ ծախող խնդիրները որպես Արցախի ժողովրդի հետագա անվտանգությունը հարցականության դնելու հիմք։ Սա մի տեսակ Ռուսաստանի ղեկավարությունը խելք սովորեցնելու կետ է, որը կարծում եմ այս օրակայում ընդունելի չի նման փորով ուրեմն դիմումը։ Եվ երկրորդը երկրամիսի խմբի համանախագահի գրիների դալվանային անկախ արկա արտարաձայնությունից ջանքեր գործադրել պահպանելու ներքայ բարոյական հիմնախնդի կարգավորումը միակ միջազգային մանդատ ունեցող ձևաչափը։ Բավականին մեղմ է ասված, որ իրենք տարաձայնությունն են պատերազմի մեջ։ Եվ երկրորդը Լավրովը հստակ հայտարարեց, որ Միսկի խումբը հաստատի չի գործում, չի գործում ոչ թե այն պատճառով, չեմ ուզում ասել, ռուսատիացիան պատճառով, այսինքն ապելության դեպի ապելություն դեպի Ռուսաստանի այդ պատճառով Միսկի խումբը չի գործում, այսինքն Միսկի խումբը արդեն որպես այնտեղ մնացել է միայն արևմուտք։ Հիմա եթե խոսենք Ռուսաստանի մարզկարգականության այսօր եւ Արցախի կարգավիճակի մասին եթե խոսում ենք, ապա պետք է արդյունք անդրադառնանք դրա արմատներին։ Իսկ դրա արմատները երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ամրագրված արդյունքներ մեջ են։ Երբ որ կազմավորվեց մարդ անվտանգային համակարգը, այսինքն մարդկությունը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո վիճում էր իր ընդհանուր, թե որն է ավելի գերակա՝ տարածքային հանրապետության սկզբունքը, թե ազգերի ինքնորոշման սկզբունքը։ Եվ սրա մասին վերջի երեք ամսների ընթացքում մի քանի անգամ խոսել է Ռուսաստանի անտիպարտեկի գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Եվ 1978 թվականին մարդկությունը եկավ համաձայնության, որ տարածքային հանրապետությունը գերակա է միայն այն դեպքում, երբ որ տվյալ պետության իշխանությունը ներկայացնում է այդ տարածքում ապրող ամբողջ ժողովրդին։ Եթե տվյալ իշխանություն չի ներկայացնում ամբողջ ժողովրդին, այսինքն նրա իրավունքները, նրա կրոնի, կյանքի և մյուս բոլոր իրավունքները չի ներկայացնում, ապա այդ դեպքում ազգերի ինքնորոշման իրավունքը դառնում է ավելի գերակա։ Մի քանի անգամ Լավրով սրա մասին ասաց։ Հիմա ինչու՞ է հակասությունը։ Հակասությունը նրանում է, որ երբ որ 1951 թվականին խորհրդային միությունը պարտվեց սառը պատերազմի Միացյալ Նահանգներին, ապա Միացյալ Նահանգները որոշեցին, որ միջազգային իրավունքը այլևս իրենք են, այսինքն Վաշինգտոնի ցանկությունները դարձան միջազգային իրավունքը։ Ինչ Վաշինգտոնը որոշում էր, դա միջազգային իրավունքն էր։ Դրա բառապատասխանը 2008 թվականի Կոսովի անկախության միակողմանի ընդունումն էր, երբ որ ոչ մի հանրակրթական Կոսովոյի չէր եղել, որը անվանվեց, ի դեպ, եւ Ռուսաստան անվանվեց Պանդորայի արկղի բացելու փորձ։ Այսինքն երկրորդ համաշխարհային պատերազմի այս մարդ անվտանգային համակարգի կազմականումը, որ Միացյալ Նահանգների գերխնդիրն է, դա Պանդորայի արկղի բացումն է, որտեղ եթե օրինակ ՄԱԿ-ի հետ դեկլարացիան վերացվում է, որը տարածքային ամբողջական սկզբունքը գերակա է դարձնում բացառությամբ, ապա ստացվում է, որ Միացյալ Նահանգների ձեռքերը եւ դաշնակիցների ձեռքերը ազատվում են աշխարհի քարտեզը կամ հայկականորեն վերաձևելու համար։ Այսինքն եթե դու կարող ես
ցանկացած պետության առաջում սեպարատիստական շարժում սկսել ու կարող է դեռաբար մասնակցել։ Եվ ոսում է մասնակցման օրինակ, որը չընդունում է բնականաբար ոչ Ռուսաստանի, ոչ Չինաստանի կողմից, որտեղ դա Կոսովոն անդրում է, ապա ինչու՞ չէ չնու գտի ճանկախանա կամ Թայվանը ճանկախանա, եթե Կոսովոն անկախանա։ Եվ բնականաբար Կոսովոն չդարձա բանակցության մարդ անդամ, որովհետև չհավատի բավարար քանակով ծնվել։ Եվ եվրոպական միջակայքներն եւս չընդունեցին, օրինակ Իսպանիան, որը ունի կատարումային խնդիր։ Բնականաբար նա չի կարող Կոսովոյի անկախություն ունենալ, դրանից հետո կատարման պատերազմ կայացրել, ասեմ, մեզ մերը չես ունենում, մեզ ճնշում ես, իսկ Կոսովոյինը ունենում ես։ Հիմա այս առումով ունենք երկու ճամբար։ Մեկը երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքները վերանայող Միացյալ Նահանգների ճամբարն է, եւ մարդ անվտանգային համակարգը քանդող ճամբարն է։ Երկրորդը, երկրորդ ճամբարը դա Ռուսաստանի ճամբարն է, իր ռազմավարական գործընկերոջ հետ։ Առնվազն այս դեպքում Չինաստանի հետ, որոնք հանդես են գալիս երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքների պահպանման ուղին։ Հիմա այս առումով, եթե մենք իրոք ակնկալում ենք, որ կոնե բարոյական ցանր վիճակում Ռուսաստանը իր ձեռքերը ազատի Արցախի հարցում մեզ ընդառաջ դիլավում, ապա գոնե պետք է մեր քաղաքական օրակարգը համապատասխանի այն օրակարգի հետ, որը ինքնատան։ Իսկ իր օրակարգը վերջին մի քանի ամիսների ընթացքում 3 փաստաթուղթ է։ Երկուսը 2021 թվականի դեկտեմբերի 15-ին Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի ներկայացված ամենաթանկության երաշխիքների մասին 2 փաստաթուղթն է։ Եվ երրորդ փաստաթուղթը դա փետրվարի 4-ին Պեկինում ստորագրված Ռուսաստանի և Չինաստանի կողմից նոր դարաշրջան գտնող միջազգային հարաբերությունների մասին փաստաթուղթն է, որում եւ դեմոկրատիայի մոդելն է տրամակեցրել հակառակ, ինչպես որ Միացյալ Նահանգներին, որը անուն ժողովրդավարության կազմակերպման ժողովին ներկայացրել, ասես բոլորը դե ծառայեք ամերիկյան դեմոկրատիային, այս բոլորը հավաքվել եք այստեղ, որ ծառայեք ինձ։ Այնտեղ նաեւ անվտանգ ինտերնետ, այնտեղ նաեւ կենսաբանական անվտանգություն, այնտեղ նաեւ ժողովրդային ինքնիշխանության արգում եւ այլն։ Այսինքն սրանք են, սա է օրակարգը։ Բայց Հայաստանի իմ կարծիքով, բացի որոշ բացառություններից, Հայաստանի քաղաքական օրակարգը, օրինակ եթե Ռուսաստանի համապատասխան կառույցները թերթեն Հայաստանի քաղաքական օրակարգը լրահոսը, տպավորություն չեն ստանա, որ այդ 3 փաստաթուղթը ընդունել Հայաստանի քննարկում է։ Այսինքն մենք պետք է առնվազն ընդ որում ասեմ, որ ավելացնեմ նաև, որ Ռուսաստանը ասում է, որ ՄԱԿ-ի միջազգային իրավունքը չի կարող պայմանավորված լինել այսօր գործող քաղաքական կոնյուկտուրա։ Այսինքն ում դուրը գալիս է, չի գալիս։ Կա միջազգային իրավունք, դա պետք է կատարվի։ Միացյալ Նահանգները ասում են, ես եմ միջազգային իրավունքը, ոնց ասեմ, այդպես է դիտել։ Ուզեմ կծունեմ, ուզեմ չեմ ուզում, ուզեմ խախտեմ, ուզեմ կատարեմ։ Հետևաբար, եթե մենք էլի ընկնենք բազմավեկտոր այսպես խաղերի մեջ, ապա վերջի վերջո կմնանք առանց դաշնակից։